Pierinchik, Pieruszki. Manu kasakits lasumem paperis aina Kahartses anant mech latsumen mer mamuknera Sinchkan yerkarem kes pasel matkum mazar togerem kes asel kites arten karogem arants kes yes aprel yes chal Ես կարծում եմ, որ երազանքների ու նպատակների մասին պետք է լրիվ զարգացնենք։ Ինչը կարող է ինձ ուրախացնել այս կյանքում, այն էս հրաշք եղանակը, բնությունը, արևը, ընկերներս, ընտանիքս, ամեն լավ բան կարող է ինձ ուրախացնել այս կյանքում։ Այս կյանքում ով ախպեր ունի, երբեք մենակ էլ չի լինի։ Բացի այն, որ իմ համակարգացին է, նաև իմ շատ սիրելի ու հարազատ ընկերն է, ում ես շատ-շատ սիրում եմ և ամրան արդեն սպասում Հայաստանը։ Love for you, love for me, love for we, love for you, love for me, love for we, love for you, love for me. Մոտ իմ այցը Քաջարան քաղաք կլինի հունվարի 28-ին շատ գեղեցիկ համերգի շրջանակներում հայոց բանակին նվիրված, այնպես որ սիրելի քաջարանցիներ ջան, անհամբերությամբ սպասելու եմ ձեզ։ Սիրացի արը ավ մինուջան